Եվ մեր հաջորդ օրակարգային հարցը երկար անունով հարց է, որը կընթերցեմ, որ պարոն Հակոբյանը չընթերցի։ Մի քիչ կարճ է պետք ել պարոն Հակոբյանից նախագծերի վերնագրերը։ Պետական սահմանի ավտոմոբիլային անցման կետերով Հայաստանի Հանրապետությունից բեռնատար տրանսպորտային միջոցների առանց կൂട്ടակային կայանատեղի մուտք գործելու մեկնման դեպքերը, առանձին բեռնատար տրանսպորտային միջոցների կൂട്ടակման կայանատեղիներից բացթողնման առաջնահերթությունները, կൂട്ടակային կայանատեղիների կազմակերպման գործունեություն իրականացնողների, հերթերի կառավարման համակարգին միանալու կարգը, կൂട്ടակման կայանատեղիների կազմակերպման գործունեության իրականացման պահանջները, կൂട്ടակային կայանատեղիներում հերթագրման ծառայության վճարի առավելագույն չափը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության պետական սահմանի այն ավտոմոբիլային անցման կետերը սահմանելու մասին, որտեղից բեռնատար տրանսպորտային միջոցների մեկնումը Հայաստանի Հանրապետությունից կարող է իրականացվել միայն կൂട്ടակային կայանատեղիների մուտք եւ ելք գործելուց հետո։ Այս նախագծի ամբողջ բովանդակությունն էր։ Խնդրեմ, պարոն Հակոբյան։ Չէ, իրականում համապատասխան օրենք ընդունվել է հարգարժան փոխվարչապետ հարգելի գործընկերներ եւ քանի որ դրանցից յուրաքանչյուրը առանձին կարգավորման ենթակա հարցեր են, դրա համար վերնագիրը զուտ իրավական տեսանկյունից այդպես է ստացվել, բայց ես կփորձեմ բովանդակությունը բացահայտել ավելի պարզ ու կոնկրետ։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։